Շատ եմ մտածել այս պատերազմի մասին։ Ալիևը պարտվել է։ Ալիևը պարտվել է առաջին քրիստոնյա ժողովրդին, պարտվել է հայ ժողովրդի ռազմական պատմությանը, մշակույթին, ոգուն, իմաստությանը, ապրելու կամքին ուժին։ Պարտվել են դրա համար հարվածեցին եկեղեցուն եւ ծննդատանը։ Տերորիստ Ալիևը եւ Էրդողանը նախ պարտվել են Սուրբ Մաշտոցին, Գրիգոր Լուսավորչին, Նարեկացուն, ապա պարտվել են հայ զինվորին։ Ասել է Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը։ Պետդումայի պատգամավորը շատ անգամներ է պատերազմի օրերին հանդես եկել հայտարարություններով։ Նա նաև բարձրաձայնեց Արցախի անկախության հարցը։ Ես ճանաչում եմ Արցախի անկախությունը եւ այդ հարցը պետք է մտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի օրակարգ։ Արցախում ես տեսա, թե ինչպես է մեր եղբայրական հայ ժողովուրդը կռվում 10 միլիոն բնակիչ ունեցող Ադրբեջանի եւ 80 միլիոն բնակիչ ունեցող Թուրքիայի հետ։ Տեսա բազմադարյա հայ մշակույթի հաղթանակը խավարի նկատմամբ։ Պատկերացնում եք, ինչ զոր ժողովուրդ են հայերը, որ բոլորը պատրաստ էին առաջին իրենց վրա վերցնել թշնամական հարվածը հանուն Արցախի անկախության։ Ինքս ամեն գնով օգտելու եմ եղբայրական հայ ժողովրդին, ասել է Միլոնովը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղում ռուս-թուրքական համատեղ մոնիթորինգային կենտրոնի գործունեությանն առնչվող հարցերը։ Այս մասին հայտնում է 10 գործակալությունը, հղումանելով Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայությանը։ Իլհամ Ալիևը թուրք գործընկերոջը շնորհավորել է Աղդամի շրջանում ռուս-թուրքական համատեղ մոնիթորինգային կենտրոնի բացման կապակցությամբ։ Երկու երկրների ղեկավարները համոզմունք են հայտնել, որ կենտրոնի գործունեությունը տարածաշրջանում խաղաղության ապահովմանը կծառայի, ասվում է հաղորդագրության մեջ։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել ՀՀ վարչապետի, ՌԴ նախագահի եւ Ադրբեջանի նախագահի ստորագրած երակողմ հայտարարության պահանջների կատարումից։ Նրանք քննարկել են նաեւ թուրքական ընկերությունների Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում վերականգնողական աշխատանքներին մասնակցության հարցը, ինչպես նաեւ կողմերը զրույցի ընթացքում նշել են համավարակի դեմ պայքարում երկու ստեկ աջակցության կարևորությունը, ասված է Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայության հաղորդագրությունում։ Գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով Հայաստանի համար ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնի գործունեությունը դրական լինել չի կարող։ Այդ կենտրոնը պետք է մոնիթորինգանի զինադադարի պահպանությունը։ Իսկ ինչ է նշանակում ռուս-թուրքական մոնիթորինգային խումբ։ Մի պարզ բան, Ռուսաստանը շարունակում է նույն քաղաքականությունը, շրջանցելով Մինսկի խումբն ինչ-որ հարցեր լուծել։ Ուրեմն այդ ռուս-թուրքական մոնիթորինգային խումբը մեզ ոչ մի դրական բան տալ չի կարող, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Մեր զրուցակցի խոսքերով, սրանով Ռուսաստանը իր ռազմական ներկայությունն է ապահովում բուն Ադրբեջանի տարածքում, այսինքն ոչ միայն Ղարաբաղում, իսկ Թուրքիային սա պետք է, որպեսզի Ադրբեջանում մշտական լինի իր ռազմական ներկայությունը, նաև պետք է, որպեսզի ինքն էլ ներգրավի հակամարտության կարգավորման մեջ։ Սա լուծումն տարերից է։ Իմ կարծիքով սա ոչ մի բան մեզ չի տալիս, ընդհակառակը հեռացնում է ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Այդ խմբում մինչդեռ տարբեր քննարկումներ կային, այդ թվում մադրիդյան սկզբունքներով ամրագրվում էր Արցախի կարգավիճակի հարցը։ Հարցին, թե ինչու Հայաստանը թույլ տվեց ռուս-թուրքական մոնիթորինգային խմբի ստեղծում, Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. «Մեզ ոչ ոք չի հարցրել. Եթե հիշում եք, երբ նոյեմբերի 9-ից հետո ստորագրվեց այդ հայտարարությունը, Թուրքիան ու Ռուսաստանը հայտնեցին այդ խմբի մասին. Ռուսաստանը հարցը ներկայացրեց այնպես, թե այդ մոնիթորինգային խումբն ուղակի կապ չունի Հայաստանի ու Ադրբեջանի հետ, բայց մեծ հաշվով պարզ է, որ մեր կարծիքն անտեսեցին. Փաստորեն Ռուսաստանը հերթական բացասական քայլն արեց մեր հանդեպ»։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը եւս այն կարծիքին է, որ ռուս-թուրքական մոնիթորինգային խմբի գործունեությունը որևէ դրական բան մեզ տալ չի կարող։ Ավելին, ես տեսնում եմ, որ Ռուսաստանն այս գործարքով լեգիտիմացնում է Թուրքիայի ռազմական ներկայությունը Ադրբեջանում եւ համագործակցում այդ ռազմական ներկայության հետ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Թե ինչ կարող էր անել Հայաստանը սա կանխելու համար, Մեհրաբյանը նշեց. «Եթե նայում ենք 1 կամ 2 3 ամսվա կամ նույնիսկ 1 տարվա կտրվածքով, ապա հազիվ թե կարողանայինք որևէ բան անել այն պարագայում, երբ մինչ այս 26 տարի մատներս մատներից չենք խփել. Իսկ եթե անցյալ 26 տարին այլ ձևով դասավորվեր, գուցե այլ պատկեր ունենայինք, բայց դա արդեն եթեների մասին է, որի քննարկումն այս պահին արժեք կամ իմաստ չունի»։
Տեղեկատվական տեխնոլոգիաների և արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը խորհրդարանում կազմակերպված լսումների ժամանակ հայտարարել է, որ պետք չէ հայկական գիտությունից սпасել հրաշք։ Լսումները վերաբերել են գիտության և անվտանգության ոլորտների փոխկապակցվածության հեռանկարին։ Նախարար Արշակյանը հայտարարել է, որ պետք է աշխատել անդադար, իրացնել մտավոր գիտական ներուժը, սակայն պետք չէ սпасել հրաշքի, քանի որ այդ սпасումների պարագայում, երբ հրաշքն ուշանում է կամ չի ստացվում, հաջորդում է հիասթափություն։ Սա կարևոր հանգամանք է անշուշտ։ Անցնող տարիների կամ տասնամյակի ընթացքում տեղեկատվական տեխնոլոգիաների գեներացմանը զուգահեռ հայաստանյան հանրության մոտ գեներացվել է նաև մտայնություն, որ մենք ունենք ամենակարող գիտական պոտենցիալ, ինչին խանգարել է միայն կոռումպացված կամ անտարբեր իշխանությունը, այլապես Հայաստանը 1-2 քայլով կդառնար ռազմարդյունաբերական և գիտական կենտրոն։ Ընդ որում, այդ պնդումները երբեմն արվել են միանգամայն անկեղծ, իսկ երբեմն էլ պարզապես տարբեր, մանր ու մեծ շահադիտությամբ։ Գործնականում, սակայն, պետք է արձանագրել մի պարզ բան, որ գիտական զարգացած բարձր տեխնոլոգիական ռազմարդյունաբերությունը ոչ թե 1-2-3, այլ մի քանի տարիների, հաճախ տասնամյակների հարց է։ Իհարկե, մենք չունենք այժմ սпасելու ժամանակ, սակայն պետք է նաև հասկանալ, թե ինչ ունենք և ինչի կարող ենք հասնել այս կամ այն հանգրվանում, այսքան կամ այնքան տարի հետո։ Այո, մենք բաց ենք թողել կարևոր, կենսականորեն կարևոր ժամանակ։ Անկախությունից Արցախի առաջին պատերազմում հաղթանակից հետո մենք անկախ պետականության երկրորդ և երրորդ տասնամյակների շեմին պետք է լինեինք որակապես տարբեր ռազմարդյունաբերական և գիտատեխնոլոգիական կոմունիկացիայի հանգրվաններում։ Մենք պետք է տասնամյակ առ տասնամյակ, հնգամյակ առ հնգամյակ զգայինք տարբերությունն ու աճի որակը, և երրորդ տասնամյակի շեմին մենք պարտադրված 5-րդ սերնդի պատերազմում կլինեինք բացարձակապես այլ դիմադրունակության մակարդակում, քան էինք։ Սակայն այժմ արդեն դրա ժամանակը չէ, թե ինչու չեղավ այդպես։ Հիմա ժամանակ չկա ուղղակի խորելու և գործելու, թե ինչ է պետք անել, որ այլևս չկորցնենք ժամանակ, ինչի հետևանքով չունենանք մարդկային ու տարածական կորուստներ, այլ ունենանք անվտանգային նոր մակարդակ և ձեռքբերումներ։ Բայց հենց դրա համար է նաև, որ պետք է խորհենք ոչ թե իրացիոնալ, չափազանցված, հաճախ սնապարծ չափումներով և սպասենք հրաշքի, այլ պատրաստ լինենք համառ և բավականին դժվարին պայքարի, քանի որ այն ենթադրելու է դիմադրունակություն նաև քաղաքական, աշխարհաքաղաքական իմաստով։ Այսօր հաճախ է խոսվում Իսրայելի ռազմարդյունաբերական գիտատեխնոլոգիական ձեռքբերումների մասին, արձանագրելով, թե համարժեք իրավիճակներում և մարտահրավերների առաջ գտնվող պետություններ ու ժողովուրդներ ենք, իրականում համարժեք ենք առաջին հայացքից։ Խորքային իրական քաղաքականության առումով շատ կարևոր է արձանագրել մի բան, որ Իսրայելի դաշնակիցը ԱՄՆ-ն է, իսկ Հայաստանինը Ռուսաստանը, ռազմարդյունաբերության, գիտության, ընդհանրապես կառավարման որակներով և աշխարհաքաղաքական կշիռներով բացարձակապես տարբեր տերություններ։ Եվ եթե ԱՄՆ-ն տարիների ընթացքում փորձել է նպաստել դաշնակից Իրանի տեխնոլոգիական, գիտատար ռազմարդյունաբերության զարգացմանը, այլ ոչ թե խանգարել, ելնելով մի շարք ռազմավարական չափումներից, ապա Հայաստանի դաշնակցի պարագայում մենք ունեցել ենք բոլորովին այլ պատկեր, թե ինչու առանձին խոսակցության նյութ է։ Սակայն սա թերևս կարևորագույն հանգամանքն է, որը սկզբունքային նշանակություն ունի Հայաստանի գիտատար ռազմարդյունաբերության զարգացման հեռանկարի տեսանկյունից։ Դա մի ոլորտ և հարթություն է, որտեղ գիտությունը և գիտական մտքին որպես առանցքային գործոն հավասարապես ուղեկցում է աշխարհաքաղաքականությունը, դրանից բխող ֆինանսական և տեխնոլոգիական հոսքերով, իսկ այդտեղ հրաշքներ իսկապես չեն լինում, լինում է դաժան մրցակցություն, որը հաղթահարելու համար Հայաստանին պետք է արդեն քաղաքական դիվանագիտական մեծ միտք ու կարողություն։ Հարց. ԵՊՀ-ում կստեղծվի աշխատավարձերի չափը և աշխատանքի հետ դրա համապատասխանությունը ուսումնասիրող հանձնաժողով։ Ինչ փոփոխություններ կլինեն դրա արդյունքում, ինչ քայլեր եք ձեռնարկելու։ Գևորքյան. Այս տարի փետրվարից նախատեսում ենք պրոֆեսորադասախոսական անձնակազմի աշխատավարձի 10%-ի բարձրացում, մնացած աշխատակիցների աշխատավարձի բարձրացումը կլինի սեպտեմբերից։ Հարց. Բազմիցս խոսվել է այն մասին, որ դասախոսները ցածր են վարձատրվում։ Արդյոք 10%-ով աշխատավարձի բարձրացումը բավարար կլինի դասախոսների համար, թե ավելի բարձր ստանալու պահանջը կմնա օրակարգում։ Գևորքյան. Ինձ թվում է, որ 100%-ով բարձրացումն էլ չի բավարարի, բայց պետք է հնարավորությունների շրջանակում առաջ շարժվել, բարձրացնել վարձերը, օպտիմալացնել կառուցվածքը, գտնել ֆինանսավորման այլ աղբյուրներ, բարձրացնել աշխատավարձը և այլն։ Դա մի օրում լուծվող խնդիր չի։ Հարց. Աշխատավարձի բարձրացումը չի մոտիվացնի դասախոսներին ավելի լավ աշխատելու, ավելի պրոֆեսիոնալ
կադրեր պատրաստելու համար։ Գևորգյան. Գիտեք, օրինակ, եթե ինձ 1 միլիոն դոլար տան, ես հազիվ թե դաշնամուր նվագել կարողանամ։ Այսինքն պետք է նաև մարդկանց կարողությունները հաշվի առնել։ Հիմա իհարկե կմոտիվացնի, բայց գուցե ոչ նույն դասախոսներին, այլ երիտասարդ, հեռանկարային աշխատողներին։ Երիտասարդ ասելով խոսքը 20 տարեկանի մասին չէ, 60-ն էլ է երբեմն շատ երիտասարդ իր մտածելակերպով ու աշխատանքով։ Պետք է հնարավորություն տանք նրանց ձգտելու աշխատել ԵՊՀ-ում, բայց նույն կադրերով ոչինչ չփոխելով, մոտեցումները չփոխելով, միայն աշխատավարձ բարձրացնելով հարց չի լուծվի։ Հարց. ԵՊՀ-ն արդեն 2 տարի ռեկտոր չունի։ Գևորգյան. Իհարկե լավ չի, որ համալսարանը չունի ընտրված ռեկտոր, բայց շահարկել դա ու ասել համալսարանում վիճակը վատ է, որովհետև չունի ռեկտոր, ճիշտ չէ։ Կարող է ունենալ ռեկտոր, էլի վատ լինի, կամ նույնիսկ ավելի վատ լինի։ Իրականում ռեկտոր ունի, ուղղակի ին որպես ռեկտորի պաշտոնակատար պաշտոնավարման ժամկետներն են անորոշ։ Հարց. Ինչով է պայմանավորված, որ այս տարի ուսանողների թվի նվազում ունի ԵՊՀ-ն։ Գևորգյան. Դա ծրագրավորված պրոցես է, օպտիմալացման քայլերից մեկն է։ Ոչ միայն պետք է ուսանողների թիվը նվազեցնել, այլև ծրագրերի թիվը և տեսակները օպտիմալացնել, մի քիչ խոշորացնել։ Այդ պրոցեսը կատարվում է, որ պետք է ուսանողների թիվը պակասեցնել, ես դրանում համոզված եմ։ Հարց. Որ բաժինների կրճատման մասին է խոսքը, հաշվի առնելով, որ կան բաժիններ, որոնք ուրճացված են եղել, օրինակ իրավագիտություն, տնտեսագիտություն։